ով որ կգնա վեհափառին ձերբակալելու, նախազգուշացնում եմ։ Մի հատ գերեզմանների մոտով անցեք ու լավ իմացեք, դժոխքն ա ձեզ հետևելու, Աստծո կրակն ա ձեզ հետևելու, որովհետև այստեղ, կրկնում եմ, անձի խնդիր չի, անձերի խնդիր չի առհասարակ, այստեղ մեր սրբության սրբոցի խնդիրն է։ Ես էլ մամուլում կարդացի, որ Էրդողանը արդեն որոշել է, որ պիտի լինի ամենայն հայոց կաթողիկոս։ Դե, եկեք տեսնենք, ով ա գնալու վեհափառի մոտ։ Նայեք, ես քահանա եմ, բայց զգուշ եղեք։ Զգուշ եղեք, որ նախազգուշացում եմ տալիս ձեզ, սիրելի ուժայիններ, ով որ գնաց մեր սրբության դեմ, Մայր Աթոռի դեմ, ով որ գնաց կաթողիկոսին կձերբան, անկախ նրանից նա հավատում ա, չի հավատում, գիտեք, մի հետաքրքիր բան հիշեցի, չեկիստները մտնում են մի եկեղեցի, Ստալինյան շրջանում նկարներ են հանում, բան, ժողովուրդը հավաքված, այսպես սարսափած նայում եմ, չեկիստ ասում է, «Ո՞ւր է Աստված, եթե Աստված լիներ, գա, թող պատժի հիմա ինձ»։ Ժողովրդի միջից մեկը ասում է, արդեն պատժել ա, խելքդ առ։